Ինչ է նշանակում, էլի։ Ես արդեն այսօր տաքսիով գալիս եմ, վարորդը հարցնում է, բա ինչ ա լինելու, փողոց գեներացվելու է, թե չէ։ Այն մեկ ասում է, բա ինչ է լինելու։ Հա, այս Նիկոլ Փաշինյանը լավ գիտի ինչ է անելու։ Քրեական հետապնդում կսկսի, քրեական գործեր նստացնել, կուլակաթափ անել, մեկից խլել, մյուսից խլել, շատ քիչ խլել, բերել այն համաձայնության, որ սենց գլուխները կախ, ինչպես ասում էր Ռուբեն Հախվերդյանը, եղիր հեզ, բանող ես, կգնան գլուխները կախ ու կքվեարկեն սահմանադրության փոփոխության օգտին։ Այ այս մտավախությունը ես ունեմ, որովհետև Փաշինյանը մինչև հիմա ասել է, արել է, կեղծելով, խաբելով, սուտ ասելով, նվաստացնելով, տղերքին զոհելով, բայց արել է։ Ինքը ինչ, ինքը դեռ չէր եկել իշխանության, իր թերթում գրում էր, որ այո, պիտի Արցախը ճանաչել Ադրբեջան տարածքային Արցախեն, կհիշեք, ՀՀԿ-ից պատգամավոր կար Արման Սահակյանը, ինքն էր, չէ, Նիկոլի թերթը օրինակ բերում։ Ինքը ինչ գրել, ինչ ասել է, կարևոր չի, որ ժամանակաշրջան եկել եւ անում է։ Եկել եւ անում է։ Այն հիշում եք, որ մատ էր թափ տալիս, ասում էր, դուք չպիտի որոշեք թուրքը որտեղ է գալու ապրի։ Այ հիմա դուք չեք որոշելու թուրքը որտեղ է ապրելու։